Արտակ թե աշակերտ? Աշակերտ։ Որտեղ եք սովորում? 127%։ Իսկ դասերը լավ էր հեռավար թե արկա անցկացնել? Արկա։ Ինչու? Դե այտենց ավել լավ է ռեալ շփումը ամեն ինչը մարդկանց հետ։ Թե չէ այտենց հեռավար բավարշե լավ է, չէ՞։ Առանց այդպես աղ օնլայնը։ Արկա։ Բնականաբար արկա։ Արկա։ Ինչու՞, մարամասնեք։ Դե նախ արկան սովորելու առումով ավելի շատ բան ենք սովորում, քան թե օնլայն դասընթացներին եւ ավելի հետաքրքիր է շփման առումով, էլի կարծում եմ։ Ես միակարծիք եմ իր հետ։ Միանշանակ արկա։ Արկա եւ։ Ինչու՞։ Դե լավ է, ավելի է։ Որտեղ եք սովորում։ ԵՊԲՀ-ում։ Իսկ դասերը լավ էր հերրակա անցնել թե արկա։ Արկա։ Ինչու՞։ Որովհետեւ ավելի պրակտիկ են ու գիտելիքները ավելի լավ են մատուցվում արկա կերպով։ Շփումը համել ընկերների դասախոսի հետ ավելի կարևոր է։ Որտեղ եք սովորում։ Արվեստի ուսումնարան։ Դասերը լավ էր հերրակա թե արկա անցկացնել։ Արկա միանշանակ։ Արկա, ինչու՞։ Որովհետև ավելի հեշտ է շփումը ուսուցչի հետ ներկայը, որ տեսնում ես ու ավելի լավ ես հասկանում ու միևնույն ժամանակ ուսուցչի համար էլ ավելի հեշտ։ Դուք որտեղ եք սովորում։ Արվեստի քոլեջում, եթե Կոսով մարդ եք հանդիպում, ուրեմն Արվեստի քոլեջում եմ սովորում։ Դասերը լավ էր հերրակա թե արկա անցկացնել։ Իհարկե։ Ինչու՞։ Քանի որ այստեղ շփումը ավելի ավելի հեշտ է եւ դասերը այսպես ավելի հեշտ ես ընկալում։ Թե մասնագիտական առումով, թե առարկաների առումով։ Դե արկա ձևով ավելի շատ բան են կարողանում սովորել։ Արկա։ Ինչու՞։ Դե համ դասն ենք ավելի լավ հասկանում, համ շփումը ավելի շատ է լինում ու այտենց։ Մենք ծրագրավորում ենք հիմնականում սովորում, մեզ համար ավելի լավ է հեռավար։ Բայց մյուս առարկաները ավելի լավ է արկա։